Ռոբերտ Շումանի կյանքը հեշտ չէր, դեռևս վաղ տարիքում նա ունեցել է այդ դեպրեսիան։ Երբեմն ձայներ է լսել, իր կյանքի ընթացքում եղել են պահեր, հատկապես 20 տարեկանից հետո, երբ նա հաճախ մտածում էր ինքնասպանություն գործելու մասին։ Նա այդ ամենը ցույց էր տալիս իր երաժշտության մեջ, հատկապես ավելի ուշ ստեղծագործություններում, դրանցից մի քանիսը շատ անկայուն են։ Շումանն ուզում էր նվագախմբի երաժշտական տնօրեն դառնալ։ Նա ստացավ Դուսելդորֆում նվագախմբի երաժշտական տնօրեն լինելու առաջարկ։ Մինչ այդ Շումանն արդեն ստեղծել էր 2 սիմֆոնիա։ Նա արդեն սևագրել էր 4-րդ սիմֆոնիայի առաջին տարբերակը, ու այդ ժամանակ աշխատում էր 3-րդ սիմֆոնիայի վրա։ Սիմֆոնիաների հերթականությունը միշտ հետաքրքիր է։ Օրինակ, Բեթհովենի 5 դաշնամուրի կոնցերտներից թիվ 1-ը գրվել է 2-րդը, իսկ թիվ 2-ը գրվել է առաջինը, սակայն դրանք հակառակ հերթականությամբ տպագրվեցին։ Նույնը կատարվեց Շումանի սիմֆոնիաների հետ։ Նրա 4-րդ սիմֆոնիան առաջինն է գրվել, այնուհետև նա գրել է 3-րդը, բայց հետո Շումանը վերանայեց 4-րդը, այնպես որ 4-րդը տպագրվեց 3-րդից հետո, եւ այսպես շարունակ։ Շումանի 3-րդ սիմֆոնիան ոչվում է Ռենիշ կամ Ռենոսյան սիմֆոնիա։ Հեռնոս գետը կարևոր է Շումանի կյանքում տարբեր առումներով։ Նա փորձել է ինքնասպան լինել նետվելով Ռենոս գետը։ Ռենոսյան սիմֆոնիան Շումանը գրել է Դուսելդորֆում։ Նա ներշնչանք ստացել է Քյոլնի տաճար ուղևորության ընթացքում։ Այդ ժամանակ տաճարի շինարարությունը դեռ ավարտված չէր, բայց այն հրաշալի էր եւ մեծ ազդեցություն ունեցավ Շումանի եւ նրա սիմֆոնիայի վրա։ Սիմֆոնիան իհարկե մեծ չափով ոգեշնչված էր Ռոբերտի եւ Կլարայի, Ռոբերտի կնոջ, 1850 թվականին Ռենոսի վրա նվարկությունից։ Առաջին մասում Շումանի երկարաձգված հիանալի մեղեդիներից մեկն է։ Դա ինքան գեղեցիկ է։ Ի հակադրություն Բեթհովենի 5-րդ մեղեդու, այն շարունակվում է։ Այն ունի մեծ ռիթմիկ անորոշություն, ինչը նշանակում է, որ չնայած երաժշտությունը գրված է 3/4-ում, ամեն դեպքում այն երբեմն կոչվում է զույգ խմբերով։ Եվ այս ռիթմիկ երկիմաստությունը իրականում ավելի հետաքրքիր է դարձնում ստեղծագործությունը, եւ ի վերջո երաժշտությունը միշտ տեղավորվում է այդ ռիթմում։ Մոցարտը, Բեթհովենը, բոլորն էլ այդպես են արել, բայց Շումանը դա արել է ուշագրավ ձևով։ Մեղեդին այնքան գեղեցիկ է ճախրում, եւ հետո այն կրկնվում է։ Մեղեդու վերջում Շումանն ունի այս փոքրիկ կոդան, վերջերքը, որը կարեւոր է դառնում այն ժամանակ, երբ մենք շարժվում ենք առաջ։ Դրանից հետո Շումանը կրկնում է նույն մեղեդին, եւ այս անգամ փողերն են ճախրում նվագախմբի մեջտեղում։ Երկրորդ մեղեդին սքանչելի է, թեթև եւ մեղմ։ Առաջինը սկսում են փայտիա փողայինները, ապա լարայինները, դրանից հետո փողայինները կրկին միանում են։ Շումանը վերադառնում է նախնական առաջին մեղեդուն։ Սա տիպիկ սոնատա ալեգրո է։ Նախկինում մենք խոսել ենք այդ մասին։ Բացումը առաջին մեղեդին, դրան հակադրվող երկրորդ մեղեդին, եւ հետո երբեմն այդ ամբողջ բաժինը կրկնվում է, բայց ոչ Շումանի դեպքում։ Եվ հետո նա շարժվում է դեպի զարգացում։
Երբեմն մարդիկ այն անվանում են ֆանտազիա, քանի որ կոմպոզիտորն օգտագործում է իր երևակայությունը։ Շումանն օգտագործում է բոլոր մեղեդիները, անընդհատ զարգացող ձևերով։ Զարգացման բաժնում, որքան փառահեղ եւ հերոսական է հնչում սկիզբը, այն դրանից մի քանի անգամ ավելի մութ ու անորոշ է։ Այնուհետև, նա իհարկե այստեղ տեղավորում է նախնական մեղեդին, և այստեղ մի պահ հողերի հզոր հարվածն է, նվագախումբը կրեշչենդո է նվագում, ապա անհետանում, իսկ լարայինները արագ, տրեմոլո, պիանիսիմո են նվագում։ Փողերը այս մեղեդին նվագում են ֆորտիսիմոյով, մինչ բոլորը հետին պլանում են։ Այնուհետև միանում են շեփորները, միանում են փողերը, և այժմ մենք հասել ենք արդեն համառոտ ակնարկին։ Այն Բեթովենից շատ չի տարբերվում, թեև սա շատ արագ սոնատա ալեգրո է։ Ամեն դեպքում վերջերքը բավականին ընդլայնված է, այստեղ Շոմանը շատ մեծ հակադրություն է ստեղծում, հատկապես այն ժամանակ, երբ մեղեդին ֆորտե է նվագում, և դրան հաջորդում է պիանո պատասխանը։ Սիմֆոնիան ավարտվում է շատ հերոսական, կրկին նվագախումբն առաջնորդում են փողերն ու շեփորները։